Ողջույն սիրելի փոքրիկներ, դուք Մարին Կալիքում եք։ Այսօր կսովորենք 1-ից 10 թվերը։ Սենք Մարինկա։ Հիմա կսովորենք գրել 1-ից 10 թվերը։ Պահիր այսպես։ Ցույց տուր, Մարինկա։ 1 Հիմա 2 2 3 Հիմա որ թիվն են գրելու։ 1 2 Ճիշտ է։ Ինչ է սա։ Մամա։ 3 Ապրես։ Իսկ հիմա 1 2 3 հաջորդ թիվը։ Հիմա բերանով ասա։ Աշվի։ 1 2 Ճարաքսա։ Ապրես։ 4 Թիվն է գալիս։ Դե հաշվիր։ Նա, 2 տարածով։ 5 5 Պահիր։ Հիմա ո՞ր թիվն է գալիս։ Արի միասին հաշվենք։ 1 2 3 4 5 6 Դե պահի ես գրեմ 6-ը։ Այսպես 6 տեսար 6-ը։ Դե պահիր թող փոքրիկներն էլ տեսնեն, այդպես 9-ն է։ Պահիր ճիշտ պահիր։ Այ այսպես։ Մամա։ Հիմա մաքրենք եւ գրենք հաջորդ թիվը։ Այսպես։ Դե վեր մաքրենք հիմա։ Իսկ հիմա հաշվենք, տեսնենք որ թիվն ենք հաջորդել։ Ճիշտ է, Մարինկան մի անգամից զգուշակեց։ Դե վեր գրենք 8-ը։ Այդպես պահիր։ 8 Պահիր փոքրիկներն էլ տեսնեն։ Հաջորդ թիվը 9 ճիշտ է։ Ոյ, վիրոպե։ Դու այդպես պահ։ Ինը։ Հաջորդ թիվը։ Դե արի հաշվենք 1-ից, տեսնենք որ թիվը մեզ մնաց սովորել։ Սկսեցինք 1 1 2 2 3 4 4 5 5 6 6 7 7 8 8 9 9 Մեզ մնաց սովորենք 10-ը։ Ապրես, ճիշտ է։ Բեր հիմա մաքրենք 10-ը և գրենք 1-ից 10 թվերը, որ նորից կրկնենք։
մեկ, երկուս, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս. Ուրա, մենք արդեն գիտենք թվերը։ Մարինկա, արի հիմա գունավոր խաղալիքներով գրենք թվերը։ Համաձայն ես, դե սկսենք։ Ստացվեց։ Ինչ տիպ ստացվեց մեզ մոտ։ Դե ցույց տուր։ Ապրես, մեզ մոտ ստացվեց դեղին գույնի 1։ Հաջորդ տիպն ենք հիմա գրում։ Հիմա գրենք 2։ Ստացվեց գունավոր 2։ Մեկուս! Ճիշտ է, գեղեցիկ է։ Դա քեզ դուր է գալիս։ Դա իսկ հիմա որդիվը գրենք։ Մա կարան նարա գրենք։ Դա գրենք։ Սավոր թիվն է։ Նավակ։ Շատ գեղեցիկ է։ Մարինկա, հիմա որ թիվը պատրաստեն։ Տեսը։ Որ թիվը։ Տեսը։ Դե արի պատրաստենք։ Դե արի պատրաստենք։ Ինչ գույն է։ Ինչ գույն է դա։ Ինչ գույն է սրանք, գույները ասա։ Ռազմիտո գույն։ Հասիկա գույն։ Ապրես։ Իսկ սա որ գույն է։ Ռեզի։ Ապրես։ Իսկ սա։ Բացակուտ։ Հետո։ Կապույտ։ Ուր է կապույտը։ Տեսի։ Ուր է կապույտը։ Տեսի։ Ճիշտ է։ Կտանա դերի ճակոնը։ Անանա դերի ճակոնը։ Սա որ թիվն է։ Դասը։ Որ թիվն է սա։ Դասը։ Ապրեք։ Հիմա գրում ենք 5։ Այլ մեր 5-ը։ Հիմա գրենք 6-ը։ 6-ը։ Այո։
պատրաստեմ։ Ստացվեց 6, այդպես 9։ Բայց հիմա մենք գրում ենք 6-ը։ Դե արի շրջենք այսպես։ Պահիր Մարինկա։ 6։ Հաջորդ թիվը 7-ն է։ Փոքրիկ, փոքրիկ։ Յոթը պատրաստ է։ 7։ Հաջորդ թիվը 8-ն է։ Տեսահոլովակը կոգնի ձեզ սովորել թվերը։ Եթե ձեզ դուր եկավ մեր տեսահոլովակը, դրեք լայքեր, բաժանորդագրվեք մեր էջին և մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը։ Հաջողություն։